Մարզպետի մոտ տեղի ունեցած խորհրդակցության ընթացքում հայ էլեկտրացանցերի աշխատանքային խումբը քննարկեց Շիրակի մարզում տվյալ ոլորտում ստեղծված իրավիճակը։ Հիմնականում բանախոսների կողմից անվտանգության գոտիների պահպանության հարցը առաջ քաշվեց։ Ներկայումս հայ էլեկտրացանցերին պատկանող հողատարածքներում կառուցվող շինությունների դեպքերը մասսայական բնույթ են կրում։ Մարզային իշխանության կողմից բարձրացվեց այդ հարցը, իսկ հայ էլեկտրացանցերի տնօրենը զարմացած էր, որ այդ հատվածներում կառուցված շինությունները անօրինական են։ Կան նաև սեփականաշնորհված օբյեկտներ։ Հիմա այստեղ խնդիրը կայանում է հետևյալ, որ մենք պետք է առնչվենք եւ դատարանի հետ, եւ կոմպենսացիայի հետ մարդկանց, այո, եւ ինչ խոսք նաեւ ներքին գործերի կամ համապատասխան կառույցների հետ կիսած օբյեկտների շինարարության արգելում։ Как это законно построено там не может быть. Просто закон запрещает. Есть факт, уже приватизировали эти объекты. Незаконно построили и приватизировали. Да. И что дальше? Дальше? Компенсация это за что? За то, что он нарушил закон, ему еще и денег дать? Հայ էլեկտրացանցերի ֆինանսական գծով տնօրենի տեղակալը դժգոհում էր, որ ֆինանսական փոխհարաբերությունները ճշտված չեն։ Բացի այդ, հայ էլեկտրացանցերին պատկանող օբյեկտների մի մասը պետական գրանցում չունեն։ Իսկ այդ ֆինանսական փոխհարաբերությունները չեն ճշտված, իր հաշիվները որ չեն ճշտված իրավունքի, այդ հողային իրավունքի չեն ասում։ Մենակ չասեմ ում է պատկանում, դա ընդհանրապես օգտագործման իրավունք ու դրա ֆինանսական հետևանքները անշարժ գույքի մասով բազմաթիվ ինֆորմացիայի կադաստրային արժեքների բացակայություն գրեթե բոլոր համայնքներով այդ ինֆորմացիայի պակասը։ Արձանագրվել են նաև տարածքների անվտանգության կանոնների խախտման դեպքեր, ընդհուպ տվյալ հողատարածքներում կենցաղային ափ կա կուտակված։ Գույքագրել կամ հաշվառել էներգետիկ օբյեկտների անվտանգության գոտիների խախտման դեպքերը։ Շիրակի մարզում եւ ելներով շրջապատի համավտանգավորության աստիճանից առաջնահերթության կարգով ձեռնամուխ լինեն դրանց լուծմանը միաժամանակ ներկայացնելու անհրաժեշտ ֆինանսական գնահատականները։ Խորհրդակցության ավարտին մարզային իշխանությունը խոստացավ միջամտել ստեղծված իրավիճակում խնդիրների կարգավորման հարցում։ Լիզա Գասպարյան, Գուրգեն Գինոսյան, Գալանյուս։